Հացադուլ եմ անում նրա համար, որ իմ ազատությունն է այս ղեկավարությունն է խլում։ Հացադուլ եմ անում նրա համար, որ ես ծնվել եմ Երևանում, ինձ մի քանի անգամ դատապարտել են անհիմն կերպով, որ չունենալով հիմնական բնակավայր և աշխատանք, կոմունիստների պաշտոնից հաշված։ Որտեղ ա գրված, եթե մարդուն աշխատանք չեն տալի կամ աշխատանքը դնելու ժամանակ պահանջում են գումար։ Մենք աշխատում ենք գումար վաստակելու, թե գումար տալու։ Ոնց հասկանանք այդ միտքը։ Ոնց հասկանանք այդ ղեկավարությանը, որ իրանց տված թոշակով ես չեմ կարող գնել վառելափայտ, չեմ կարող գնել ինձ սնունդ, չհաշված մնացածը։ Դնում է այնպիսի հարկերի տակ, որպեսզի գյուղացին հնազանդվի, ուժ չունենա, որ այսօր դիմադրի իրան։ Իսկ ինքը անխիղճորեն վաճառում է մեր եղած ընդհանուր հունքը, մեր ընդհանուր պաշարները, և իմ հայրը հայրենական պատերազմի հաշմանդամ Հարությունյան Միքայել Սարիբեկի հայրենական պատերազմի ժամանակ դարձել է ինվալիդ, չուներ մեկ ոսկա, ուներ 6 երեխա, 5 տղա և մեկ աղջիկ, որի մեծը ես եմ եղել։ Հայրս 68 թվին, երբ ինձ զորակոչեցին բանակ, ես չծառայեցի, ճիշտն ասած, որովհետև ես խնդրել էի մի տարի տարեկետում, չտվեցին ինձ։ Եվ ես, երբ ետ եկա, իմ հայրը մահացավ իմ ձեռների վրա։ Եվ այսօր, և այն օրվանից մինչև այսօր, ես չեմ գտել մի եւակարգ, մի դատավոր, մի դատախազ, մի թաղային, որ հոգա իմ ցավերը, դրա համար եկել եմ հրապարակ։